Ոստիկանության, ներողություն, ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ երեկ մասնակցում էին Մայրաթոռ գրոհին։ Ինչ կասեք այդ մասով։ Փաստորեն ոստիկանությունը ամբողջ ուժերով լծվել է, ներողություն, լծվել է եկեղեցու դեմ պայքարին։ Դուք Փաշինյանի քաղաքականության մաս եք կազմում։ Կներեք, բայց Մայրաթոռ երեկ ոստիկանական ուժերի գրոհը նորմալ եք համարում։ Ոստիկանական ուժերը, հետո կխոսաք, ձեր գործը ավարտել եք, չէ՞։ Հարց եմ ուղղում։ Առաջ մի եկեք, թողեք խոսանք, ժողովուրդ։ Հարց եմ ուղղում, Հիմա ասենք ձեզ հանեն դուրս։ Դե հիմա հարց եմ ուղղում, պատասխանեք։ Այսինքն դուք օրինաչափ եք, ձեր երեկվա գործողությունները օրինաչափ եք։ Րոպեից հետո տա սպասին դե։ Ես ձեզ հետ դուքով եմ խոսում, պարոն Խուդինյան։ Կներեք, Ես ձեզ հետ դուքով եմ խոսում։ Թողեք երկու րոպե խոսենք, էլի։ Կարևոր բան։ Պարոն Խուդինյան, դե հիմա պատասխանեք։ Չէ, հիմա ձեզ եմ հարցնում, դուք էլ էիք երեկ Մայրաթոռ գրոհին մասնակցում։ Ինչ կասեք, ինչու եք այդ ապօրինի գործողություններ իրականացնում։ Փաստորեն հիմա Փաշինյանը եւ ոստիկանապետը, եւ դատախազ, եւ ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Հանկարծ չմտածեք, արհամարհում եք, հարցազրույց չենք։